Այս պաշտոնում աշխատելուց ինձ թվում է ամենակարևոր հմտություններից դա համբերությունն է, պետք է լինել համբերատար, համբերություն և պատասխանատվության զգացում։ Ես Դավիթ Գրիգորյանն եմ, աշխատում եմ Telcel-ում 2018 թվականից, սկսել եմ որպես կրտսեր տեխնիկական մասնագետ, ներկա պահին զբաղեցնում եմ ավագ տեխնիկական մասնագետի հաստիքը։ Հիմնական մեր գործը ամեն օր հետևել բոլոր տերմինալների լավ, նորմալ աշխատանքին, իսկ խնդիրների դեպքում շուտ վերցնել։ Փոքր ժամանակվանից սեր եմ ունեցել համակարգիչների հետ, էլեկտրատեխնիկայի։ Բանակից հետո իմացել եմ այս հաստիքի մասին, կրտսեր մասնագետի հաստիքի մասին, որ կարիք են ունեցել Telcel-ում, փորձել եմ, ինձ դուր է եկել, շատ լավ ուսուցիչներ եմ ունեցել, ինձ շատ լավ փորձ են փոխանցել ու տարիների ընթացքում արդեն ես եմ դարձել ավագ տեխնիկական մասնագետ ու արդեն ես եմ փոխանցում իմ գիտելիքները և փորձը մեր նոր կրտսեր տեխնիկներին։ Աշխատանքային առավոտը սկսվում է մեկ բաժակ սուրճից, որի ընթացքում քննարկում ենք օրվա խնդիրները, փորձում ենք գտնել լուծումներ մեր գործը ավելի հեշտացնելու և տերմինալների լավ աշխատանքը իրականացնելու համար։ Ազատ ժամանակ գրեթե չեմ ունենում, ճիշտն ասած, ունենալու դեպքում հիմնականում ժամանակս անցկացնում եմ ընտանիքիս հետ։ Նախասիրություններ իհարկե ունեմ, ֆիլմեր եմ սիրում դիտել, չգիտեմ, երաժշտություն, կարամ ասեմ մի քանիսը իմ սիրված ֆիլմերից, օրինակ «Իռլանդացին»։ Frank Sheeran. Am I saying that right? Yeah, you said right. Under the contract. Սերիալներից «Գահերի խաղը»։ What unites people? Armies? «Մեկ անգամ Հոլիվուդում», եթե ճիշտ եմ հիշում անունը, շատ-շատ կա տենց ֆիլմեր, որ սիրում եմ, կինոման եմ ես։ All the shooting. I love that stuff, all the killing. A lot of killing. Ես որ եկել եմ Telcel, անկեղծ, ձեռք եմ բերել երկրորդ ընտանիք, մեր այս հարաբերությունները, այս պարզ են փոխադարձ հարգանք, ինչու չէ սեր, շատ ուժեղ է, ամենալավ բանն է ինձ համար այս թիմը։ Գործը շատ ենք անում, այս բան չանցնում, որ կարենամ պատմեմ, էլի։ Հիմա տերմինալը միացնեմ, դու մի ձեռքով տերմինալին կպնես, մի ձեռքով դռանը, դուռը այլում ինեցա քեզ հոսանքը տզցնելու է, էլի։ Դու այս պրոցեսից է, էլի, դու ոնց կարամ ասեմ կամ ոնց կարելի, ոնց ճիշտ կարելի ասել։ Հաջող թիմային աշխատանքի համար անհրաժեշտ է բաց և անկեղծ հարաբերություններ, հարգանք միմյանց նկատմամբ, երբ բոլորը գիտեն իրենց դերը և աշխատում են ընդհանուր նպատակի համար, խնդիրները լուծվում են ավելի հեշտ, աշխատանքը դառնում է ավելի հաճելի և մեր հաղթանակները ավելի տեսանելի։